Խմելուց հետո ոչ ման չեմ հիշում, առավոտը տնամ արդնա ու նա հոսիսա մեջ ճպճպում է։ Մամ, աղբորձ վախում եմ, այ աղջիկ ջան, ինչ ես խոտուխել արջես, ոնց կլի աղբորձդ վախնաս, ինչ տանակը հետևը կսպանեմ քեզի, հանգարձակի բանեցածը կսպանեմ քեզի, հախաս եմ անգալի տնից, մերս ինձ ուղարկմա գնամ անեմ, որ բերեմ իմ քրոջն ու աղբորը պահեմ։ Արսի մի հատ երիտասարդ աղջիկերի ամուսնանամ հետ, որ երեխա ունենայի, տղա երեխա։ 79 տարեկան ու։ Այո։ Երակի խոնարհում դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից դես։